Հետ մինչ որ այժմ 4-ն է, Future-ը կներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը և նախ խորակիրը։ Իրաքի մեջ կսկսի Մոսուլիա զետաքրության գործողությունը։ Արցախի մեջ երկու անձանոթ զինյալներ կսպանեն փանագեն զինվորմը։ Վարորդները կփակեն մեխանիկի կետրոններուն մուտքերը։ Իրաքի մեջ հաջողությամբ կշարունակվի Մոսուլիա զետաքրության գործողությունը։ Փանագն ու ապահովական ուժերը հարաճընթաց արձանագրեցին մանավանդ Բաշիկայի ջագադին ուղությամբ, ուր գործանվեցավ Իսլամական Պետություն գազմագերբության պաշտպանական առաջին քիծը։ Իսկ քրդական ուժերը ընդամենը 4 ժամերու ընթացքում դիրապետեցին շարք մքյուղերու, որոնք կգտնվին Մոսուլի մոտ։ Իրաքի պաշտպանության նախարար Խալիդ Ուբայդի ողջունեց բանակի գործողությունները և գոչուղեց բահբանելու խաղաղ քաղաքացիներուն կյանքը։ Ամերիկյան ուժերը մինչ այդ նշեցին, որ արդիական հրթիռներով հարվածած են Իսլամական Պետություն գազմագերբության թիրքերը Մոսուլի մեջ, արի զորակցություն Իրաքի բանակի գործողություններուն։ Իսկ թրկական բանակը հավելյալ հրասայլերով ամրապնդեց իր ներգայությունը սահմանային կոդին վրա։ Իրաքի վարչապետ Հայդար Աբադի մինչ այդ հայտարարեց, որ Մոսուլի ազատագրության գործողության և քաղաք ներխուժումին մի դիմասնակցին բացառապար իրաքյան բանակեն և ապահովական ուժերեն զինվորներ։ Սեուդական Արաբիո արդակին գործոստ նախարար Ադել Ժուբեյր հայտարարեց, որ Իսլամական Պետություն գազմագերբությունը պիտի բարդվի Մոսուլի ճակատամարտին։ Անմտավախություն այդնեց սակայն, որ ժողովրդային միլիսներ ու քաղաքմուտքը պատճառ է արյունահեղություն։ Սուրիական արդին գաբակցությամբ Ժուբայր նշեց, որ Սեուդական Արաբիա գործե հավելյալ զենք տրամադրել Հալեբի մեջ գրվող չափավորական ընդդիմադիրներուն։ Նախարարը զորակցություն այդնեց Եմենի մեջ զինաթաթարին, եթե հոսիները ևս համաձայն գտնվին անոր։ Սեուդական Արաբիո կառավարությունը վերահաստատեց, որ Ռիադի դիրքորոշումը անփոփոխ կմնա Սուրիական հարցին անոր միասնականության, գայունության և անվտանգության կապակցությամբ։ Սեուդական կառավարությունը իր հերթական ժողովին ընթացքին շեշտեց խաղաղ լուծումի հանգելու կարևորությունը վերջ տալու համար արյունալի դակնաբին։ Կառավարությունը նաև ողջունեց Սուրիո հյուսիսային Դաբեղ գյուղի ազատագրումը Դաեշեն, տրվադելով Սուրիական ընդդիմադիր ազատ բանակի գործողությունները։ Եմենի հարցով Սեուդական կառավարությունը զորակցեցով Լոնդոնի մեջ հրապարակված հայտարարության, որ շեշտած էր երկրին մեջ խաղաղություն հաստատելու մասին ծրագրի կորզատրության կարևորությունը։ Սեուդական կամ նախկին վարչապետ Սադ Ալ-Հարիրի հերակիրմը հղեց Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ Սիսիին, որու մեջ անխստիվ դատաբարդեց եգիպտական բանակի միավորները թիրախ դարձուցած հարձակումը Սինայի մեջ։ Հարիրի խոսքով բադահաձը կարելի չէ անջատել արաբական աշխարհը հարվածող ապեկչական ընդհանուր գործողություններու ընդհանուր շարքեն։ Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատարությունը այսօր արավոտյան հրապարակեց հաղորդակրությունը, որ մեջ նշեց, որ թիմակավոր զինյալները հարսելի մեջ սպանած են Լիբանանյան բանակի զինվորներեն Խալեդ Ազիդինը, երբ ան իր դան մոտ կգտնվեր։ Հրացկության հետևանքով զինվորը իսկույն զոհված է։ Լիբանանյան բանակի հետաքննություն կկատարե իմանալու համար միջադեպին բոլոր թերթապատճառները, մանրամասնությունները և մասնակիցներուն ինքնությունը։ Ապահովական տեղեկություններ նախապես նշեցին, որ ոչրակորզները լիբանանցի և սուրիացիներ են, անոնք կանտամակցեին Իսլամական Պետություն գազմագերբության։ Զինվորական Ադյանին մոտ կառավարության ներկայացուցիչ Թադախաս Սախրսախր որոշեց վիճարկել Շեյխ Բասեմ Տարասը ազատ արձակելու մասին հետաքննիչ Թադախաս Ռիադ Աբուղիդայի հրապարակած որոշումը։ Սակրնա եւ պաշտոնական անպաստանակիր հղեց Լիբանանի մոտ Իսլամական Պետություն գազմագերբության պատասխանատուներեն Այմեդ Եսինին եւ 17 անձերու թեմ, ներառյալ քանի մը բանդարգյալներու եւ բաղեստինցիներու, Իսլամական Պետություն գազմագերբության անդամակցելու, ապեկչական գործողություններ կատարելու եւ զենք կրելու հանցանքներով։ Անոնց թղթած զրարը ապահովանցված է թատական պատկան մարմիններուն։ Խորհրդարանի նախագահ Նաբի Բրի Այնտինեի մեջ ընդունեց վարչապետ Թամամ Սալամին, որուն հետ քննարկեց երկրի ընդհանուր զարգացումները և քաղաքական խնդիրները։ Սալամ ժողովեն ետքերացավ առանց լրակրողներուն որևէ մեկնաբանություն կատարելու։ Վարչապետ Թամամ Սալամ ավելի ուշ վարչապետարանի մեջ ընդունեց Բեյրութի մոտ քաղաքականներու հարցով զբաղող միջազգային գործակալության փոխտնօրեն Քելի Կլեմանսը, որուն հետ քննարկեց Լիբանանի մեջ փախստականներու ընդհանուր վիճակը։ Սալամ նաև դեսակցեցավ քանի մի երեսփոխաններու հետ քննարկելու համար երկրի ընդհանուր զարգացումները։ Ժողովրդավարական հանդիպում խորհրդարանական համախմբումի նախագահ երեսփոխան Ուելի Ջմլատ
Թվիտերի վրա հայտարարեց, որ ըստ երևույթին քաղնի փարը հասած է հավելյալ հանելուկներով եւ քաղնիկներով։ Նախաբեր Ժմլատ նշած էր, որ քաղնի փարը վերջապես հասած է եւ Աստված բահաբան։ Սպասաշրջության նախարար Միշել Ֆարաոն հայտարարեց, որ դեղեկատվության դատան կհանձնվի բոլոր ապահովական ուժերուն, բացի pedagogan անվտանգության ծառայությանն։ Մամլուասուլիսի մնացքին նախարարը նշեց, որ վարչապետ Ամամ Սալամի եւ ծառայության պետ Զորավար Ժորժ Արայի միջև անձնական համաձայնությունը կամ անհամաձայնությունը պետք չէ անդամալուծե ծառայության աշխատանքը։ Ֆարաոնի խոսքով նման խնդիր պիտի չձակեր, եթե երկրին մեջ նախակահ մըլլար։ Արային փոխադրության ոլորտի աշխատագիտները եւ սենդիկաները այսօր փողոքի հավաքումը սկսան կազմակերպել մեխանիկի բոլոր գետրոններուն արչեւ փակելով անոնց դռները եւ խոչընդոտելով աշխատանքի հեզասա հնդածքը։ Աշխատագիտները հայտարարեցին, որ իրենց նստածույցը անժամկետ է եւ մակրցողական քայլերը պիտի դիտաթրին, միայն եթե կառավարությունը չեղյալ համարե մեխանիկի ընկերության հետ գնքված նոր համացանակիրը։ Աշխատավորները նաեւ բանջեցին մեխանիկի քնության ոլորտը վերադարձնել Բեդության Հովանիին։ Այժմ կանցնենք ցանցումային դատարի, որ մեր հետ Պուտին ՀԲԳ-ի քննարկումներում մասին։ Հայաստանի մեջ ազգային ժողովը այսօր գումարի արդակարգ նիստմը օրագարկին վրա ունենալով ընդրական օրենսգիրքի փոփոխությունները, որոնցում գարաչարգվի նկարահանել եւ ուղագի օրենք ցուցադրել ընդրադեղամասերում մեջ կայացող ընդրությունները։ Գարաչարգվի նաեւ հրաբարակել քվեարկածներուն ցուցակները։ Ընտիմության գարտիկով այս պիսով իշխանության չի գրնար օգտակարձել կամ իշխանությունը երկրեն բացակայող կամ մահացած քաղաքացիներուն քվեները։ Գարաչարգվի նաև քննարկել ներքին դեղեկություններու փոխանցման, ֆինանսական փուրկեր կազմակերպելու համար բադիջ սահմանելու, մասնակիտական սխալներու համար նոդարներու պատասխանատվության մասին օրինակիցերը։ Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտին լրակրոներուն արչև հայտարարած է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ՀԲԳ-ի երկիրներու ղեկավարները անցյալ ուրբաթ Երևանի մեջ տեղի ունեցած հանդիպումին ընթացքին քննարկած են Ղարաբաղյան հիմնախնդիրը փոխզիջում գտնելու անհրաժեշտության համար։ ՀԲԳ-ն կստեղծվեր արդակին բնույթի սպառնալիքները սահմանափակելու նպատակով։ Մենք որոշ ձևով պետք է արձականքենք այն բանին, որ դեղի ունենա մեր մոտ նաև, սակայն նաև պետք է ցկտինք այն բանին, որ բոլոր խնդիրները, որոնք մեզ մեջ բաժին հասած են անցյալ են, լուծվին խաղաղ ջամփով եւ փոխզիջումներու հիման վրա։ Այդ իմանալ մենք քննարկած են Ղարաբաղյան հիմնախնդիրը, ասաց Պուտին, եւ ավել ցուցած, որ Երևանի մեջ քննարկված են նաեւ որոշակի լարվածությունները խորհրդային միության այլ նախկին հարաբերություններում միջև։ Մեզ համար նույնիսկ կարևոր չէ, թե խորհրդային միության այս կամ այն երկիրը ՀԲԳ-ի անդամ է կամ ոչ, ասաց Պուտին եւ ընդգծեց, կարևոր է, որ մենք բոլոր այդ երկիրներուն հետ պատմական օրենսավորված առանձնահատուկ հարաբերություններ ունենք։ Եվ այդ հարաբերությունները շատ ավելի սերտ են եւ ավելի խոր, քան օտանի երկիրներում միջև հարաբերությունները։ Մենք չենք կարնարադի գաշվի չառնել, ասավ ռուսյա նախագահը։ Հայաստանի արդակին գործոց նախարարի դեղակալ Շավարժ Քոչարյան մեկնաբանելով Թուրքիոյ արդակին գործոց նախարարության արձականքը Երևանի մեջ ռուսյա արդակին գործոց նախարար Սերգեյ Լավրովի գդարած հայտարարություններուն, ասավ, Թուրքիան պետք է բանա Հայաստանի հետ սահմանը եւ վերջտա Ադրբեջանի սադրիչ եւ ապագարուցողական քայլերուն։ Օգտեմբեր 14-ին Երևանի մեջ ՀԲԳ-ի անդամ երկիրներու նախագահաներուն Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրի ղեկավարման վերապերյալ հայտարարությունը աջակցություն հայտնաձև Վիեննայի եւ Սենտ Պետերսբուրգի ժողովներու որոշումներուն։ Բացառապես խաղաղ ղեկավարումը պետք է հիմնված լա միջազգային իրավունքի 3 հանրահայտ սկզբունքներուն՝ ուժի կամ ուժի սպառնալիքի չգիրարման, պետություններու տարածքային ամբողջականության եւ ժողովուրդներու իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքին վրա նշեց Քոչարյան։ Անոր խոսքով Թուրքիան իր բացահայտ միագոմանի դիր կորոշմամբ դեղ չունի եւ պետք է հերու բահվի Լեռնային Ղարաբաղի փանակցային հոլովույթեն։ Միակ տրական աստեցությունը, որ Անկարան գրնա ունենալ Ղարաբաղյան ղարկավորման հարցով այն է, որ Թուրքիան փանա Հայաստանի հետ սահմանը եւ վերջտա Ադրբեջանի սադրիչ եւ ապագարուցողական քայլերու խրախուսման, ասավ արդակին գործոց փոխնախարարը։ Թուրքիոյ Օզգատ նահանգի Սրակայա շրջանի քյուղերեն մեգուն մեջ գտնվող հայկական եկեղեցու մակրության գեդեվին դեղվույն թուրք կրոնավորներն Մեթին Հալըջը։ Թուրքական Հուրիյաթ օրաթերտը նշե, որ մինչև 1960-ական թվականներ Սրակայա շրջանին մեջ դակավին կոյադեված են շարք հայ ընտանիքներ, որոնք հետակային արդակախտած են։ Անոնց ժառանգորդները դարվան մեջ քանի անգամ գայցել են Սրակայայի մեջ գտնվող պատմական հայկական եկեղեցին։ Յոզգատ նահանգին եւ Արևմտյան Հայաստանի շարք մշրջաններու մեջ մեծ տարածում ունի քանցի քողերու խնդիրը, որում բաճարով դեղվում բնակչության ցերկերով գավերվին եւ գոչնչացվին հայկական բազմաթիվ եկեղեցիներ եւ քերեզմաններ։
Մինչդեռ Սրակայայի իման Մեթին հալըջը հագարակ այս ամենում որոշած է ոչ միայն չվնասել հայկական եկեղեցվո, այլև լրջորեն գսպաղի անոր բահբանումով, շարժելով դեղվույն բնակչության և թրկական լրատվամիջոցներուն զարմանքը։ Այ երիտասարդաց ընկերակցության հիմնադրության 85-ամյակի հոբելենական հանդիսությունը տեղի ունեցավ 3 իրագի 16 հոկտեմբերին, երեկոյան ժամը 6-ին, խորհրդաժողովներու տալիջին մեջ, հովանավորության Պոպենտմենի շրջանային հանձնաժողովին և գազմագերբության Փոեչը կենտրոնական վարչության։ Հոբելենական հանդիսության պաշտոնական բացումեն առաջ հանդիսասրահի մուտքին ցուցադախտակներու վրա զետեղված էին միության բոլոր մարզերու գործունեություններու արխիվային նկարներու հավաքածուներ։ Ցերնարգին նախորդեց Դողանսկ, Դեմիրջան Գետրոնեն հանդիսության սրահ։ Պաշտոնական բացումը կատարվեցավ Լիբանանի Հայաստանի Հոբենթմենի Հոյեչտի կայլերկներով, Հոյեչտի Անտրանիկ Շեփորախումբին կատարողությամբ, խմբավարությամբ Մայստրո Գարո Գյոկեզյանի։ Բացման խոսքով հանդես եկավ Ուդեհ Աբդնուրը, որը ասաց, թե Հոյեչտի 85 տարիները եղած են նվիրումի և ծառայության տարիներ, որոնք նույն թափով ալպիտի շարունակվին հարաճիգա տարիներուն։ Վարդան Մգրդիչյանի բեմադրությամբ ցուցադրվեցավ վավերագրական դեսայերիզմը, որ կներկայացներ Հոյեչտի մշակութային մարզական ընկերային գործունեությունները, հիմնադրութենեն մինչև օրս։ Հոբենթմեն հայ երիտասարդաց ընկերակցության խոսքը արդասանեց Վիգեն Չերչյան, որը ասավ, թե հոբելենական տարիները առիթ են բահմգան կառնելու, անցյալի գործունեությունը արժևորելու և վաղվան օրը ծրագրավորելու։ Աբատիդել դվավ, թե ինչպես Հոբենթմենը իր հիմնադրութենեն յետք դարձած էր աշխարհացրիվ հայության վստահության աբարաժը և իր գոչումով ծառայություններուն և իրագործումներուն շնորհիվ դարձած էր հայ մտքի և ոգիի գոտողը, հայ ժողովրդի հույսի և հավատքի խորհրդանիշը, հայկական ազգային գիտակցության և ժառանգության բահաբանը։ Ան նշեց, որ Հոյեչտի հիմնական նպատակն է սադարել նոր սերունդի դաստիարակության և գազմավորման, երիտասարդության մեջ զարգացնել մարդկային, ազգային և քաղաքացիական գիտակցությունը, սեր և նվիրում սերմանել հայրենիքին, ազգին, եկեղեցին և բանձալի մշակույթի նկատմամբ։ Ան յազրապագեց իր խոսքը ասելով. «Պիտի շարունակենք մեր հայրենագիտներուն ազգային հայրենասիրական ուղեկիցը»։ Հոյեչտի 85-ամյակը 85 տարիներու ամենօրյա ներկայության ամբողջանվեր ծառայության և մնայուն իրագործումներու հանգանակ է։ Հավաքական ուժը և միասնականությունը եղած են մեր հաջողության կրավականները։ Հավաքական կամքին և աշխատանքին շնորհիվ երբենք չենք ընգրկած դժվարություններուն առջև։ Վստահությամբ, հավատքով և լավադեսությամբ գնայինք աբակային»։ Ելույթ ունեցավ Խաչատուրյան տրիոն, Արմինե Գրիգորյան Թաշնակ, Գարեն Շահգալտյան Չուտակ և Գարեն Քոչարյան Թավ Չուտակ։ Երիտասարդության խոսքը արաբերենով ներկայացուց Հակոբ Ճղլյան։ Ան ասաց, որ միությունը կզարգանա, երբ կհամալրվի նոր ուժերով, իսկ նոր ուժի ներկայացուցիչները երիտասարդներն են, բայց անոնք որքան էլ նորություններով զինված լան, անպայման կարիքը պիտի ունենան իրենց նախնիներուն և երեցներուն իմաստության ու մանավանդ փորձառության։ Ան նշեց, որ երիտասարդները բարդավոր են իրենց գարելիությունները և կարողությունները ի սպաս տնել Հոյեչտի զարգացման։ Հակոբ Ճղլյան իր խոսքը ավարտեց ասելով. Անցնազոհությամբ և նվիրումով պիտի դանինք մեր ուսերուն վրա թրված մեր միությունը բահելու սուրբ գործը։ Հանդիսության փակումը կատարեց Հոբենթմեն Հոյեչտի Արին Բարախումբը, գեղարվեստական ղեկավար Կայանե Մածունյանի գլխավորությամբ, ներկայացնելով հայկական բարարվեստեն պատկերներ։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք խորակիրները։ Իրաքի մեջ կսկսի Մուսուլի ազատագրության գործողությունը։ Հրսելի մեջ երկու անձանոց զինյալներ կսպանեն բանակեն զինվորմը։ Վարորդները կպագեն մեկանիկի կետրոններում մուտքերը։ Հյուչերեն ներկայացուցին հայերեն լուրերու աղորդումը։ Ստեսություն։